Սիրելի ոստիկաններ, մենք հիմա մոտեցել ենք Հայաստանի Հանրապետության ոստիկանության կենտրոնական ապարատի վարչական շենքին և ներքին անվտանգության վարչության վարչական շենքին։ Սիրելի ոստիկաններ, դուք ծառայում եք մի համակարգում, որի շենքի առջև դրված է Հայաստանի առաջին Հանրապետության հիմնադիրներից մեկի Արամ Մանուկյանի կիսանդրին։ Սա իր մեջ մեծ խորհուրդ ունի։ Դուք յուրաքանչյուր անգամ այս շենքը մտնելուց և ծառայության անցնելուց տեսնում եք մի մարդու, որը նվիրական պայքարով կերտել է առաջին Հանրապետությունը, որ եղել է դարերի երազանք հայ ժողովրդի սերունդների համար։ Սիրելի ոստիկաններ, ձեր կամքից անկախ օրենքի ուժով դուք այսօր ծառայում եք մի համակարգում, որը ենթարկվում է Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Ձեր կամքից անկախ վարչապետի պաշտոնում հայտնվել է հայ ժողովրդի ամենամեծ թշնամին, ոստիկանության մասին օրենքը, ոստիկանությունում ծառայության մասին օրենքը, ոստիկանության կանոնակարգ Հայաստանի Հանրապետության օրենքը չի ենթադրում, որ ոստիկանները կատարեն ապօրինի հանձնարարություններ։ Եթե ձեզ հանձնարարում են մարդ սպանել, դուք դա չեք անելու, որովհետև գիտեք, որ դա ապօրինություն է։ Դուք պետք է հասկանաք, որ Նիկոլ Փաշինյանից ստացված ցանկացած հրաման հանձնարարություն դա Իլհամ Ալիևից ստացված հանձնարարություն և հրաման է։ Նա կատարում են նրա բոլոր հանձնարարությունները։ Մենք ձեզ կոչ ենք անում մնալ ձեր օրինական ծառայության մեջ, բայց պայքարի անել ձեր ընտանիքի անդամներին, ձեր կանանց, երեխաներին, ծնողներին, չափահաս զավակներին, նրանք պետք է դուրս գան, որպեսզի ձեր ծառայությունը արժանապատիվ լինի, ձեր ծառայությունը ուղված լինի հանուն Հայաստանի Հանրապետության, ինչպես որ դուք արտաբերում եք յուրաքանչյուր պետական պարգևը ստանալուց, յուրաքանչյուր անգամ ծառայական համազգեստը հագնելուց և ծառայության դուրս գալուց դուք պետք է հիշեք ձեր այն հազարավոր ծառայակից ընկերներին, որոնց տարան մարտի դաշտ և առանց մարտական գործողությունների մասնակից դարձնելու գիշերով տարան գերեզման։ Այդ վրեժը, ծառայողական պարտքը ձեր մտքում դուք պիտի ծառայեք։ Մենք ոչ մի ապօրինություն չենք անելու, մենք ապօրինություն անելու ձևը չգիտենք։ Եղեք մեր կողքին ոչ միայն ձեր ծառայությամբ, հասարակական կարգը պահելու ձեր առաքելությամբ, այլ նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացու գիտակցությամբ։ Ձեր տարբերանշանների վրա դրված է Հայաստանի Հանրապետության զինանշանը, ձեր տարբերանշանների վրա դրած է Հայաստանի Հանրապետության պետական դրոշը, որը Շուշիից իջեցվել է և տարվել է գերեզման։ Ձեր ծառայության միասնական մենք այդ դրոշը միասին պիտի բարձրացնենք նորից մեր հայկական բարձունքները, և դրան հասնելու համար մի բան է պետք՝ չենթարկվել ապօրինի հրամաններին, կանխել հանցագործությունը, բռնել հայ ժողովրդի ամենամեծ թշնամուն և ամենամեծ հանցագործին, ոչ թե ենթարկվել նրան, այլ նրան ենթարկել պատասխանատվության, նրան ենթարկել կարգապահության, որպեսզի փրկենք մեր երկիրը։ Կոչ ենք անում բոլորիդ, մնալ ձեր ծառայությանը հավատարիմ, բայց այս պայքարին մասնակից դարձնել ձեր ընտանիքի անդամներին, ձեր հարազատներին, ձեր բարեկամներին, և վստահ եղեք, որ ցանկացած պահի ձեր առջև կանգնած են հենց նրանք, ինձ ձեր բարեկամը համարեք։ Ես դուրս եմ եկել պայքարի, ես իմ ձեզ դայում եմ ձեր կոչումները, սերժանտներ, ավագ սերժանտներ, կապիտան, լեյտենանտ, մայոր, ես իմ ծառայության մեջ գեներալ եմ, ես դիվանագիտական ծառայության մեջ ունեմ արտակարգ դեսպանորդ և լիազոր նախարարի աստիճան, բայց այդ աստիճան, այդ կոչումը ոչինչ է, դա դարել է զրո, ոնց որ ոչինչ են դարձել ձեր ուսադիրները։ Ինչ արժեք ունեն ձեր ուսադիրները, եթե մենք չունենանք պետություն։ Միացեք այս պայքարին, փրկեք այս երկիրը, ափսոս այս երկիրը, սա նաև դուք եք կերտել ձեր նվիրական ծառայությամբ, ձեր այս տարիների ծառայությամբ եք կերտել այս երկիրը։ Ընդամենը 3-4 տարի առաջվա ձեր օբյեկտը, որը ձեր առաջ հանցագործություններ էր կատարում, դարելա ձեր ղեկավարը,
կանխեք նրա հետագա հանցագործությունները, նա այս ժողովրդի ամենամեծ թշնամին է։